Հետևյալն են մեր եկեղեցու գալիք ծառայություններն ու իրադարձությունները։ Վաղը մենք ունենք երիտասարդական ծառայություն։ Այն կանցկացվի Պավելեցկայի գրասենյակում ժամը 13:30 րոպեին։ Հինգշաբթի օրը մենք ունենք աղոթքի ծառայություն։ Այսուհետ այն կանցկացվի ոչ թե ժամը 19:00-ին, այլ 20:00-ին, այստեղ, այս նույն հասցեում։ Հաջորդ շաբաթ օրը մեր եկեղեցին կտոնի տիրոջ տոներից մեկը, որը պատվիրում է Տերը տոնել բերքահավաքի տոնը։ Ինչպես նաև այդ օրը մեզ կհյուրընկալվի ավետարանիչ Սերգեյ Գավրիլովը։